կարող եմ ասել, որ ցավոք սրտի սա ենթադրում դա իմ կարծիքն է, որ անցյալի արձագանքն է, որը որ մենք մինչ օրս լսում ենք, հենց անընդհատ նման արձագանքի ենք, ցավոտ արձագանքի ենք ականատես լինում, չեմ կարող ասել, քանի որ նախ եւ առաջ պետք է հասկանալ, թե ինչի մասին է խոսքը գնում, իրարամերժ տեղեկություններ են տարածվում, ինքնասպանության, սպանության վարկածներ են քննարկվում, ցավալի ինչ կարող եմ ասել, ապշած եմ անկեղծ ասած, դրա համար գնահատականների առումով չեմ շտապի։ Նախկին ուժային կարուսային նախկին ղեկավարների այս տարօրինակ մահերը, հա, ձեզ մոտ չեն առաջացնում, որ ազգային անվտանգության խնդիր կա, գուցե ինչ-որ քայլերը պետք նախատեսել, գուցե պետք է այդ մարդկանց ինչ-որ պաշտպանություն պետական տրամադրել կամ գուցե հետևել, հսկել, որ չգիտեմ, գուցե ինչ-որ բաներ գիտեին, հարցեր են առաջանում։ Դե սպայդրությամբ, թե նախկին ոստիկանապետի հետ կապված ձերբերված օրինակը, թե հիմա խոսքը գնում է ինքնասպանության մասին, նման պարագայում ինչ վերահսկողության մասին է խոսքը գնում, չգիտեմ, եկեք տեսնենք մի հատ ինչն է եղել պատճառը, ընդհանրապես ինչա տեղի ունեցել, մի բանն է փաստ, որ սա վստահ եմ բոլոր իմ գործընկերների համար, բոլոր մարդկանց համար անսպասելի ապշահար մի իրավիճակ է, որը որ պետք է շատ լուրջ վերլուծության ենթարկենք ու հասկանանք, թե այդ ինչ մի գուցե ստեղ շղթա կա, թե սա զուգադիպություն է, թե սա ինչով է սա պայմանավորված, ես իմ տարբերակ ասցի, ես պայմանավորում եմ ինչ-որ ձևով դա անցյալի արձագանք եմ որակում։ Ինչ նկատի ունեք անցյալի արձագանք ասում։ Դե չգիտեմ, տարբեր կարա, տարբեր մեկնաբան, տարբեր ձևերով կարող ենք դա հասկանալ, սա այն հետքերն են, որը որ մենք, այն մեղքերն են, որը որ մենք բոլորս պետք երևի քաղում ենք, չգիտեմ, չեմ կարող ասել, անկեղծ ասած դժվարանում եմ ասել։ Քանի որ սա առաջին դեպքը չէ, հա, նման սցենարով, այսպես ասենք, հարցը քննարկվելու է առաջիկայում, չգիտեմ, կուսակցությունում, խմբակցությունում։ Ենթադրում եմ, որ խմբակցությունում չէ, բայց ենթադրում եմ, որ ինչ-որ ֆորմատով քննարկենք, ուղղակի այնքան տարօրինակ ու այնքան նուրբ թեմա է, որ անկեղծ ասած մարդ չգիտի ինչ ասի և ինչպես մեկնաբանի և ինչ արձագանք տա, այսինքն հաստատորեն ստացվում է, որ մարդ, որը որ կարելի ասել ոչ այնքան երկար ժամանակ է զբաղեցրել իր ապա մարմնի ու իր հանգիստ բնավորությունով հայտնի, չգիտեմ, չեմ հասկանում, անկեղծ չեմ հասկանում, շրջան է եղել ԱԱՑ ղեկավար, չեմ կարծում, որ դա ամենադժվար ժամանակահատվածն է եղել, ու չեմ կարծում, որ բերը այդքան մեծ կարող էր լինել, չգիտեմ, չեմ կարող ասել, հիմա ինչ էլ ասեմ, զուտ տենց առաջին տպավորության տակ էմոցիոնալ արձագանք է լինելու, դրա համար առաջարկում եմ սպասենք, տեսնենք ինչ հավելատեղեկություն ենք ունենում, հետագայում կարծում եմ մենք սրա մասին էլի կզրուցենք, աստվածտա, որ նման լուրերը վերջինը լինեն։